Հունվարի 13-ին Ուրարտու Ակադեմիայի սաները վերադարձան ձմեռային հանգստից։ Սիրելի խաղակարոտած պատանի ֆուտբոլիստները թարմ ուժերով սկսեցին մարզումային նոր շրջանը։ Թիմերից մի քանիսն իրենց առաջին մարզումն արդեն անցկացրել են, մյուսներն այն կվերսկսեն առաջիկա օրերին։ Ակադեմիայի մարզիչ Հակոբ Հայրապետյանը լիահույս է, որ 2021-ին թիմերը պաշտոնական հանդիպումներով կհասնեն ցանկալի մարզավիճակին։ Այսօրվանից սկսում է ակադեմիան իր մարզումները։ Ամեն տարիք իր, գիտենք, առանձնահատկություն ունի, ամեն տարիք մի ձև է սկսում, ունենք ծրագիր, ակումբը ունի ծրագիր, շարժվում ենք ըստ դրա։ Հուսանք այս տարի նորմալ առաջնությունը կլինի, անցած տարվա պես չի լինի, անցած տարի պաշտոնական ոչ մի հանդիպում չանցկացրեցինք, ճիշտ է, փորձում էինք բացը լրացնել ընկերական հանդիպումներով, բայց բոլորս էլ շատ լավ գիտենք պաշտոնական հանդիպման ու ընկերական հանդիպման տարբերությունը։ Նորից հուսանք, որ առաջնությունը կլինի ու բարձր մակարդակով կարանանք մասնակցենք առաջնությանը։ Մարզումներում առաջնայինը դեռ հանգստից հետո ֆուտբոլիստների ֆիզիկական վիճակը բարելավելն է։ Ուրարտու ակադեմիայում բոլոր մարզումները կազմակերպվում ու անցկացվում են պահպանելով համաճարակային անվտանգության կանոնները։